Կապեմ այս քանով, եթե հարցադրումներն հետո կանդրադառնամ։ Թեմայի հետ կապված հանձնում եմ, ավարտենք, քանի որ նաև փոքր տեխնիկական խնդիր ունենք, հարցեր ավարտենք ըստ այս դասավորության եւ անցնենք մնացած հարցերին, Վահեն, Նարեկ, ասում եք հարցնել հատուկ նիստը, որ դուք ուզում եք հրաժարվել սահմանների հետ կապված, ուզում եք վախալի ավում արվեստից հետո լինի, առաջ լինի, երբ եք ուզում, հա՞։ Հրատապ քննարկման ձևաչափը ինքը սահմանված է սահմանությամբ եւ ազգային ժողովի կանոնակարգով ենթադրում է, որ այն տեղի ունենալու վաղը, այսինքն 3 շաբթի օրը, տևելու է 90 րոպե, երրորդ նիստներով, այսինքն լինելով 2:30-ից ժամը 4-ի շրջանակներում, եւ քանի առիթ կա, շատ կարճ ասեմ, որ նպատակը գոնե ընդդիմությունը այս պահին քայլերը ձեռնարկելու, զսպելու, նաև իշխանությանը փոխանցելու այն հիմնական ուսումնասիրությունները, որը կա սրա շուրջ, և բոլոր այն մտահոգիչ հանգամանքները, որոնք այս պահին իշխանության կողմից որևէ ձևով հաշվի չեն առում, և մենք կարող ենք մի փուլում ունենալ իրավիճակ, դելիմիտացիայի գործընթացի դեպ բավականին երկար տևող գործընթաց է, որ մենք մտնենք մի գործընթացի մեջ, որը ըստ էության հետագա տասնամյակներին բավականին վտանգավոր իրավիճակի բերի Հայաստանին, անկախ նրանից, թե այդ պահին ով կլինի իշխանությունը։